Պարոն Դանելյան, այնուամենայնիվ խնդրում եմ։ Հարց ուղղված է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, դահլիճում լռություն, հարգելի գործընկերներ։ Լռություն դահլիճում։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Դանելյան։ Եվ ուզում եմ ձեզ ասել, որ ձեր պատկերացումները իրականությանը չեն համապատասխանում, որովհետև Հայաստանի Հանրապետության սահմանազատված հատվածում դուք խոսում էիք, սահմանազատված հատվածում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում ոչ մի օտարերկրյա ներկայացուցիչ չկա։ Այն, ինչ որ դուք ասում էիք Կիրանցի մասին, ես այս քարտեզը ցույց եմ տվել մի քանի անգամ։ Կիրանցով սա Հայաստանի Հանրապետության դե յուրե իրավական նշանակություն ունեցող պետական սահմանն է, և Կիրանցում Հայաստանի դե յուրե նշանակություն ունեցող պետական սահմանը ճշգրիտ անցնում է այնտեղով, որտեղով որ նկարագրված է։ Մնացածը, գիտեք, դպրոցով չի որոշվում տարածքը, տարածքը որոշվում է պետական սահմանով։ Այսինքն պետական ես բազմիցս Պարոն Դանելյան, դուք արձագանքի իրավունք ունեք, գրեք ձեր մոտ, հետո կհարցեք։ Պարոն Դանելյան, ես ձեր նախորդ հարցին ի պատասխան, կարծեմ դուք եք էլի հարցը տալիս, որ ասում եք ոնց կլինի, որ 7-րդ դարի եկեղեցուց մի քանի մետր ենկոմ լինի Ադրբեջան, ես ձեզ հարց տալի, ոնց կլինի, որ Խորվիրաբ եկեղեցուց մի քանի մետր ենկոմ լինի Թուրքիա։ Հիմա, եւ ձեր ասած զինվորականներին կոչումներ տրվել են նրա համար, որ նրանք սկզբունքորեն ծառայություն են իրականացնել Հայաստանի Հանրապետության, ինքնիշխան տարածքը ֆիքսելու և պաշտպանելու համար։ Ինչ վերաբերվում է ծառերին, երիկա այդ թեման շահարկեք։ Ես երբեք չեմ ասել, որ ծառերը անվտանգություն են ապահովելու։ Այնտեղ մարդիկ հարց են տվել, ասել են, մի ոպե, սպասեք։ Ես դա եթերում եմ ասել, հարցազրույցում, կարող եք գնալ միացնել նայել։ Հարցը այն չէ, որ մարդիկ, երեխաները կարող են այդ տեսարանից հոգեբանական խնդիր ունենան։ Խոսքը եղել է տեսարանի մասին, ասենք տեսարանը փակելու համար կարելի է ծառ տնգել։ Անվտանգության ապահովման մասին չի եղել։ Անվտանգությունը ապահովում է դելիմիտացված սահմանը։ Եվ հիմա Կիրանցը որպես բնակավայր, ես ձեզ երաշխավորում եմ, անվտանգ է քան երբևէ։ Արձագանք։ Այո։ Արձագանք։ Միացրեք բարձրախոսը պարոն Դանելյանի, խնդրեմ պարոն Դանելյան։ Նախ նրա մասին, որ հենց հիմա Ջերմուկ քաղաքից մի քանի մետր այն կողմ նստած են ադրբեջանցիները, և դրա մասին խոս չկա։ Անընդհատ խոսում եք տարածքից, բայց հենց մեր սուվերեն տարածքում հենց հիմա ադրբեջանցիները նստած են։ Ձեր համար դա կարմիր գիծ չէ, հասկանում եմ, ձեր համար կարմիր գիծ էլ չի, երևի որ վաղը մյուս օր նույն այդ շնամին նորից էլի պահանջի, որ էլի պիտի տարածքներ հանձնի, նորից էլի կգա, ասեք նախկիններն են մեղավոր, վարչատարածքային բաժանումն է, ամեն ինչի վրա մեղավորությունը կբարդեք, բայց բացի ձեր սեփական մեղքը ընդունելուց, իմ հարցը հետևյալն է, այ հենց հիմի, որ մենք իրար հետ խոսում ենք, հենց հիմի մեր հայրենակիցներն են ծեծի ենթարկվում, Բահրամյան, Դեմիրճան, Խաչմերուկում մեր քաղաքացիները, այդ ծնողները, որ որդեգորույս ծնողները, այ որ հենց հիմա անտեղ են, ծեծի են ենթարկվում, դուք խոսում էիք խոնարհումից, բայց այդ նույն մարդի կարմիր բերետավորները ծեծելով հեռացնում են իրենց շիրիմներից այդ որդեգորույս ծնողների, որ դուք գաք ընդեղ։ Եթե մենք խոսում ենք այդ ամեն ինչից, մենք պետք է ազնիվ ու անկեղծ լինենք, և վերջում դուք չեք հասկացել մինչ այսօր, որ այս ժիջումների շղթան դադարեցնելու միակ լուծումը ձեր հեռացումն է իշխանությունից, որովհետև միգուցե նոր հնարավորություններ և նոր, այսպես ասած, հորիզոններ բացվի, անկախ նրանից ով է այս պահին, կներեք, մի երկու վարկյան և վերջացնեմ, անկախ ամեն ինչից ով է կառավարության ղեկին, անգամ իմ եղբայրներ լինեք,
հայրս լիներ, եղբայրս կներ, ես իրեն կհորդորեի, որ միգուցե հնարավորություն ընձեռնվի նոր կառավարությանը, նոր լուծումներ գտնել Հայաստանի Հանրապետության։ Իսկ դուք ասում եք, որ լուծում չկա, լուծումը միայն զիջումն է, դրանից այն կողմ ուրիշ բան մենք չեն կարող անել։ Ավարտեցիք, շնորհակալ եմ արձագանքի համար, պարոն Դանդերյան, եւ ձեր խոսքի բանալի բառը մի գուցեն է։ Իսկ ասում եք, միակ ճանապարհն այն է, որ դուք հեռանաք, մի գուցե նոր հնարավորություններ կբացվեն։ Հիմա վերադառնանք կազինոյի թեմային։ Այսինքն ձեզ համար պետության կառավարումը կազինոյի նման է, որ ասենք պատտում ենք, ասում ենք մի գուցե կլինի կարմիր 26, մի գուցե։ Այսինքն ձեզ համար պետությունը բան է, ինչ է, ռուլետկա է։ Ես հասկանում եմ, որ ընդդիմության շարքերում կազինոյային տրամաբանությունը շատ մեծ տարածվածություն ունի։ Չէ, ես ձեզ նկատի չունեմ, նկատի ունեմ, դե հայտնի պատմություններ կա, դա հոչ է քերքի։ Շատ լավ, լավ, բայց ամենայն դեպքում ձեր ասած տենցա, մի գուցե, իսկ մի գուցե ոչ, իսկ մի գուցե դուք սխալվում եք, իսկ մի գուցե այնուամենայնիվ իրականության ձեր ընկալումը մի փոքր այլ է։ Ինչ, հա, ուրեմն երբ որ դուք հարց տալիս էիք, ես այսօր պարոն Ավետիսյանի հարցին ի պատասխան, եթե չեմ սխալվում, լրագրողների հարցին ի պատասխան, պարոն Ավետիսյանն էլ ասեց այդ զիջում, հա, կներեց, մյուս պատգամավորն էլ հարց տվեց, որին ես հաճույքով պատասխանեցի, ասեց ո՞րն է սահմանը, ցույց տվի, ես ա սահմանը։ Ես այսօր նաև միջև հարց ու պատասխանը լրագրողների հետ, լրագրողների հարցին եմ պատասխանել և ասել եմ, որ մենք մեր օկուպացված տարածքների հարցը երբեք դուրս չենք բերել օրակարգից, երբեք դուրս չենք բերելու օրակարգից, երբեք դա տեղի չի ունենալու։ Ինչ վերաբերվում է, գիտեք ինչ, ոչ ձեր հարցի կոնտեքստում, բայց էլի անընդհատ, ինչ էս եք, սրամ, արդ, ինչից, ես ես քարտեզի մեջ եմ ընտրվել, հարգելի տիկին Գյուրեղյան, ես ես քարտեզի մեջ եմ ընտրվել, ես քարտեզի մեջ մարդող, ապրող մարդիկ են մեզ ընտրել, հարգելիս, ես, դուք սփոթում եք նախագահի ինստիտուտը վարչապետի ինստիտուտի հետ, վարչապետի ինստիտուտում տենց արարողակարգ չկա, տեսեք, լրություն, տեսեք մի հատ պարս հարցա, չէ, այդտեղ եմ, որ ասում եմ, իմացությունը կարևոր բան է, դուք խոսում եք մի բանի մասին, որը վարչապետի ինստիտուտի դեպքում տենց պրոցեդուրա գոյություն չունի, եւ մի դիտարկում էլ անեմ, հարգելի գործընկերներ, իմ խոնարհումը եւ ես ծնրադրում եմ մեր բոլոր նահատակների, նրանց ծնողների, նրանց հարազատների առաջ, եւ էլի եմ ասում, խնդրում եմ այնուամենայնիվ ամեն ինչ ունի իր տրամաբանությունը, չափը եւ սահմանը։ Ես իմ սեփական որդուն եմ, իմ սեփական որդին ա եղել այն բազմաթիվ զինվորների կողքին, ովքեր զոհվել են, ես էլ եմ ասում, անուն ազգանունով, այդ հայտնի փաստեր են, իմ որդու հետ նույն տեղում գտնվող զինվոր ա զոհվել, իրանք մարմիններով իրար հետ կպած են եղել, ականի պայթյունից, հասկանում եք, եթե դիպուկահարի կրակոցից չի եղել, որ ասեմ, հա, դիպուկահարը երևի ասեք իմացել ա, ականը ո՞նց ա որոշել, բեկորը ո՞նց ա որոշել, որ իմ որդին պետք ա չզոհվի, պետք ա զոհվի մյուս զինվորը, ներողություն եմ խնդրում, արկ, ճիշտ եք պանում այն, ո՞նց ա որոշել, ինչի եք անընդհատ, ես նախորդիվ իմ ասուլիսներում դրան անդրադարձել եմ, այսինքն ադրբեջանական ականն ա որոշել, ներողություն, հա, կարա իմիջալը սպան Օհանյան, ճիշտ են ասում, կարա արկի բան, բեկորն, շատ լավ, այսինքն ադրբեջանական արկն ա, բեկորն ա որոշել, ասենք իմ որդու ծնողը հերոսած ինչի, ում են ծեցել, ոչ մեկին չեն ծեցել, օրենքով, մի ռոպե,
Ուրեմն Հայաստանի Հանրապետության նոր ինստիտուտներից էինք խոսում, Հայաստանի Հանրապետության պետական ինստիտուտները պարտավոր են և կիրականացնեն իրենց գործառույթները։ Ես այնօր մի հարցազրույց լսեցի և մի միտք ինձ ուղղակի ցնցեց։ Մտավորականության ներկայացուցիչներից մեկն էր հարցազրույց տալիս, մի նախադասություն ասեց, ինձ ցնցեց, ես շատ երկար այդ նախադասությունը փնտրել էի, բայց չէի կարողացել գտնել, ասեց, որ բանի վրա, խղճահարության վրա օրինականություն կառուցել հնարավոր չի, որովհետև բոլորն էլ մարդիկ են, բոլորը մարդիկ են, մեկը, այսինքն, այդ ինչ մենք ասում ենք, որ մեր մոտ մարդկանց տարբեր շերտեր կան, ոչ մենք պետք է մեր ուղենիշ օրինականությունն է, թե օրինականությունը չի, այսինքն, ես այսօր լրագրողներին հարցինի պատասխանել ասացի, լսեք, ցանկացած երկրում ոստիկանությունը իր բանը ուժային կառույց է, ոստիկանությունը հանրային կարգը պահպանելու, վերականգնելու համար ուժը գործադրում, մեկ էլ ասում են, բայց ոստիկանին չեն դատում, մարդուն ինչի պետք դատեն իր աշխատանքը անելու համար, մարդին կարող են դատել իր աշխատանքը չանելու համար, ուրեմն այն ժամանակ, լսեք, Տիկին Խամոյան, հիմա շատ շնորհակալություն, 2018 թվականին, Տիկին Խամոյան, Տիկին Խամոյան, դու գրանցված եք, 2018 թվականին ես նույն ոստիկանները կանգնել են վահաններով և սաղավարտներով իմ առաջ, մեր առաջ, ես վարչապետ դառնալով նրանցից որևէ մեկին չեմ ազատել աշխատանքից, ընդհակառակը, նրանց ամենաակտիվ այդ գործողությունը անողին նշանակել են ոստիկանության պետ, քննադատվելով մեր բոլոր կողմնակիցների կողմից, հանրության կողմից, ես դա արել եմ հատուկ ասելու համար, որ ոստիկանը պետության ողնաշարն է, ով որ ոստիկանին իր գործառույթը անելու համար կփորձի պատժել, կփորձի գործից հանել և կփորձի որևէ այլ, նա խփում է պետության ողնաշարին, ես առաջին անգամ միտնել պետքը, 2016 թվականի հուլիսյան դեպք է, 2016 թվականի հուլիսյան դեպք է, վերջին նախադասությունը ՊՊՑ գնդի գրավում, 2016 թվականի դեպք է, երբ որ այնտեղ իրադարձություն եղավ, ես ընդդիմադիր գործից լինելով հանրահավաք եմ հրավիրել, և ընդեղ ասել եմ, ոստիկանը պետության ողնաշարն է, որև է մեկը, ես լինելով ընդդիմադիր, այդ մարդիկ մեր կողմնակիցներին բերման էին ենթարկում, ես ասել եմ, ոստիկանին որև է մեկը, որև բան չասի, որև ոստիկանը և իրավապահ համակարգը պետության ողնաշարն է, մենք կարող ենք լինել ընդդիմադիր, քաղաքական պայքար մղել, մենք պետության դեմ և պետության ողնաշարի դեմ ոչ մի բան չեն ասի, շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն ոստիկաններին, ովքեր հենց հիմա Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված իրենց պարտականություններն են կատարում և ինչպես նախկինում հետագայում էլ առավել սկզբունքայինները իրենց աշխատանքի դրական գնահատականը կստանան։ Շնորհակալություն։ Հարգելի քաղաքացիական պայմանագիր կուսակցության գործընկերներ, մի վարկ